սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հայաստանի գլխավոր խնդիրը մոսկովյան հանդիպումից հետո։ Մոսկվայում Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպման արդյունքները կարելի է տարբեր կերպ գնահատել։ Կարող էր ավելի վատ կամ լավ լինել, բայց Մոսկվայի բուն հանդիպման փաստը Հայաստանի ևս մեկ նահանջն է անվտանգության համակարգից։ Մոսկվայի հանդիպման օրը Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը հոդված է հրապարակել, նշելով, որ Հայաստանը Ղարաբաղյան հարցով 30 տարի փորձել է դիվանագիտական մեթոդներով կանխել պատերազմը։ Նախագահը դա սխալ քաղաքականություն է համարում։ Այդուհանդերձ, 30 տարի Հայաստանի անվտանգության որոշակի համակարգ էր կառուցվել, որը մի քանի շերտ էր ներառում։ Այդ համակարգի բարձրագույն մակարդակը այն էր, որ Ղարաբաղյան խնդիրը քննարկվում էր ամենաբարձր մակարդակով՝ ՄԱԿ անվտանգության խորհրդի 3 մշտական անդամների՝ ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Ռուսաստանի մասնակցությամբ։ Ղարաբաղյան խնդիրը միակ հարցն էր, որտեղ 3 երկրների նախագահները համատեղ հայտարարություններ էին անում, որոշակի հավասարակշռություն ձևավորելով։ Այդ մակարդակից անցումը ավելի ցածր Ռուսաստան-Թուրքիա-Ադրբեջան-Հայաստան մակարդակի կարող էր առանձին ուսումնասիրության հարց դառնալ։ Դժվար է ասել, արդյոք Արցախում պատերազմ սկսելու հարցում կոնսենսուս եղել է համանախագահ երկրների միջև, և արդյոք ԱՄՆ-ն և Ֆրանսիան Մոսկվային ու Անկարային տարածաշրջանի բաժանման թույլտվություն տվել են։ Փաստը այն է, որ Հայաստանը հրապարակային փորձ չի անում վերադարձնելու գործընթացը ՄԱԿ ԱԽ 3 անդամների մակարդակին, միաժամանակ չի հրաժարվում հարցերը այլ ձևաչափերով քննարկելուց։ Հիմա Հայաստանի գլխավոր խնդիրն է վերադառնալ Մինսկի խմբի համանախագահությանը։ Նիկոլ Փաշինյանը որպես հարցերի քննարկման պայման պետք է պահանջի բանակցություններ բացառապես Մինսկի խմբի ձևաչափում։ Հայաստանը չպետք է բանակցություններ մասնակցի մի ձևաչափով, որը նախատեսում է ռուս-թուրքական գործարք և միջազգային ամենաբարձր մակարդակից իջնի տարածաշրջանային մակարդակ։ Դա ամենևին էլ չի նշանակում, որ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան միանշանակ պաշտպանելու են Հայաստանին։ Դա նշանակում է, որ Արցախի կարգավիճակի, տարածաշրջանի բացման սահմանների հարցերը լուծվելու են ոչ թե Հայաստանին հարկադրելով, որ ընդունեն ռուս-թուրքական որոշումները, այլ ավելի լայն աշխարհակահաղական համատեքստում։ Հայերը պետք է մի քիչ իրենց թափ տան, հավաքվեն և որոշեն, թե ինչ են անում։ Ադրբեջանը Արցախի տարածքում գտնվող հայկական մշակութային ժառանգությունը փորձում է ներկայացնել որպես ադրբեջանական։ Վրագիր կետեմի զրույցում պատմաբան Հնագետ Համլետ Պետրոսյանը ասում է. «Ես կարծում եմ, որ մեր թշնամին ցավոք շատ ավելի խելոք է ու շատ ավելի խորամանկ, և դա նա օգտագործելու է, որոշ ժամանակ ցույց տալու համար, որ այդ ժառանգությունը Ադրբեջանի սեփականությունն է, և ինքը վատ չի վարվելու դրանց հետ»։ Նրանք անընդհատ շարկում են այսպես ասած աղվանական ֆենոմենը, որ դա հայկական ժառանգություն չէ, աղվանական է ու հենց իրենցն է։ Իբր թե ադրբեջանցիները աղվան են, բերում են ուտիներին, այսինքն ակնհայտ է, որ Ադրբեջանը առայժմ ուզում է բոլորին վստահեցնել, որ ինքը տեր է այդ ժառանգությանը։ Ըստ Պետրոսյանի, եթե խաղաղ ժամանակներ լինեն կամ այլ իրավիճակ, Ադրբեջանը հայկական մշակութային ժառանգության հետ կվարվի այնպես, ինչպես ժամանակին վարվել է ջուղայի խաչքարերի հետ, այնպես որ այդ ագրեսիան նաև մշակութային ժառանգության նկատմամբ այսօր լիարժեք շարունակվում է։ Արդեն թղթեր են ուղարկում, որ մենք Արցախից ինչ-որ բաներ ենք տարել, որ խաչքարերը պետք է հետ վերադարձնենք», նշեց նա։ Համլետ Պետրոսյանը շեշտում է, որ Արցախում և Ուտիքում հայտնի հազարավոր քրիստոնեական հուշարձանների վրա, սկսած նասկզբնավորումից մինչև մեր օրերը, չկա և ոչ մի էթնիկ, աղվանական կամ ուտիական հետք, չկա նույնպես մեկ աղվաներեն տառ, բայց կան հայկական հուշարձաններ, հազարավոր հայերեն արձանագրություններով։ Այս իրավիճակում, Հնագետի խոսքով, Հայաստանը պետք է գտնի իր պատասխանը։ Հայաստանի իշխանությունները, հայ հասարակությունը ցավոք այսօր չունի պատասխան, բացի վայ-վայ անելուց, սկարուց, հերթական անգամ աղ քաշելուց, առայժմ այլ պատասխան չունեն», հավելեց նա։ Համլետ Պետրոսյանի խոսքով, գիտնականները այսօր մոնիթորինգի խումբ են ստեղծել, փորձում են ձևավորել ակադեմիական միջազգային հարթակ, որ գոնե միջազգային գիտական աշխարհին իրազեկեն, թե ինչ է տեղի ունեցել։ «Մենք մեծ խումբ ենք կազմել արևմտյան հետազոտողների հետ միասին. Հիմա փորձում ենք ինչ-որ տեղից ֆինանսավորում գտնել, որ մի բան անենք. Ես չեմ դիմում ոչ նախարարությանը, ոչ մեկին, որովհետև հույս չկա.
Ամենալավ օրերին նրանք մերժում էին Տիգրանակերտի հետազոտության հայտերը. Ես այդ մարդկանց ո՞նց դիմեմ։ Արցախի տարածքում մոտավորապես 4000 հայկական մշակութային ժառանգություն կա։ Ժամանակին Արցախի մշակույթի նախարարությունը գրեթե բոլոր հուշարձանների ցուցակները կազմել է։ Դրանք կան, փոխանցվել են միջազգային բոլոր կազմակերպություններին։ Այդ ցուցակը փոխանցվել է նաև ռուս խաղապահ ուժերին։ Մոտ 4000 մշակութային ժառանգություն կա։ Խոսքը վերաբերում է անշարժ ժառանգությանը։ Խոսքը չի վերաբերում ոչ նյութական ժառանգությանը։ Մարդիկ կորցրել են շատ ավելին, քան զուտ այդ անշարժ հուշարձաններն են, հավելեց Համլետ Պետրոսյանը։ Նրա խոսքով միջազգային կառույցներից մեծ հույսեր չպետք է ունենալ։ Ինչպես պատերազմի օրերին էր աշխարհը լուռ, այդպես էլ լինելու է մշակութային ժառանգության դեպքում։ Մենք մի թուղթ ենք ուղարկում, Ադրբեջանը 10 թուղթ է ուղարկում, նշեց նա։ Պետրոսյանի խոսքով ստեղծված իրավիճակում ելքը հետևյալն է. «Քարի պես ամրանալ ու կարծրանալ, ինչը ցավոք չեմ տեսնում»։ Հայաստանի ու աշխարհի հայերը պետք է մի քիչ իրենց թափ տան, հավաքվեն և որոշեն, թե ինչ են անում։ Գոնե այդ արտաքին ագրեսիայի շարունակությունը ինչ-որ կերպ պետք է կասեցնեն։ Մենք դեսպան չունենք, որ Միացյալ Նահանգներում կամ այլ երկրներում աշխատանք տանեն։ Ինչու են դիմում այդ երկրներին։ Դարի ամոթը։ Չէ, ավելի ճիշտ հայի ամոթը։ Մեզ համար շատ կարևոր և անհրաժեշտ հանդիպում, որը պիտի կայանար և կայացավ Մոսկվայում։ Նախ 2.5 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանում 17 վաճառված հոգի իբրև թե փորձեցին փակել օդանավակայանի ճանապարհը։ Ասենք թե փակեցիք, ասենք թե Փաշինյանը չգնաց, ով պիտի մասնակցեր հանդիպմանը։ 3 բառ ռուսերեն իրար չկապող Արա Աբրահամյանը կամ Ռուսաստանի Դաշնությունում, որ ունենք 4 միլիոնից ավել սփյուռք, Հայաստանի դեսպան Հայաստան դիմաց հավաքվել էր ընդամենը 23 յան ազգանունը կրող, վաղուց հայերեն չխոսող, հայեցի չմտածող Քոչարյանին Խերոս անվանող մասան, ով ափսոսացել էր մի տուփ ծխախոտ ուղարկել սահմանին կանգնած իրական հերոս զինվորին, սակայն չէր ափսոսացել ամենաթանկ որակի պաստառները պատվիրել մեծ գումարներով ու վրան գրել Նիկոլ Դավաճան։ Դրանով նրանք Նիկոլին չվնասեցին, ոչ էլ հայ ժողովրդին, այլ հերթական անգամ ցույց տվեցին իրենց իրական դեմքը, և սա այն մասան է, ով ծնողին լքելով հեռացել է Հայաստանից խոստանալով մի օր վերադառնալ, իրեն էլ տանել, իսկ այդ ծնողը արդեն 30 տարի է մենակ է ապրում, և տան շքամուտքի լույսը արդեն 30 տարի է գիշերները չի անջատում, քանի որ սպասում է որդուն, և մտածում է, որ որդին մթության մեջ ներս չմտնի ու ոտքը մի բանի առնի, իսկ այդ որդին կգա այն օրը, երբ ծնողը կմահանա, և շեմի լույսը 40 օր վառ մնալուց հետո հավերժ կմարի, այս այեք դուք, Հայաստանից Սերժա Քոչարյանականների օրոք փախած և այդպես էլ Հայաստան չվերադարձած յան ազգանունը կրող Ռուսաստանա բնակ փոքրամասնություններ։ Խոսքս կոնկրետ այն մարդկանց էր վերաբերում, ովքեր այս ճգնաժամային իրավիճակում Հայաստանի համար այս դժվարին պահին նման ստոր վարքի դրսևորումով են հանդես եկել, իսկ մնացած Ռուսաստանա բնակ, հայրենիքը սիրող, գնահատող, պատերազմի օրերին երկրի թիկունքին կանգնած միլիոնավոր իրական հայեր, ձեզ շնորհակալություն։ Պարզապես շնորհակալություն։ Թեմայի վերաբերյալ Փայլակ Ուրուսյանը գրել է. Հանցագործ Ղարաբաղյան մաֆիայի կլանը Մոսկվայի հայկական դեսպանատան դիմաց Սերժա Ռոբական լրագրողների միջոցով ստորագրահավաք է կազմակերպել, որտեղ միայն Ռուսաստանի և Բաքվի ու Ղարաբաղյան ռուսախոս համայնքն է, ովքեր 30 տարի Արցախում չեն եղել, սակայն սրիկայաբար վիրավորում են Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Նպատակը մեկն է, որպեսզի Հայաստանի Հանրապետության առաջին դեմքը լինի միայն Ղարաբաղցի, պահանջում են փոխել Հայաստանի Հանրապետության դեսպանի։ Նույն թեմայի վերաբերյալ Արմեն Հովանիսյանը գրել է. «Ես շատ լավ հասկանում եմ, որ այն մի քանի անողնաշար երևույթները, որոնք հավաքվել էին դեսպանատան մոտ, Արա Աբրամյանի ձեռքի գործն է, բայց այ Մոսկվայա բնակ հայեր ջան, ձեր մեջ մեծամասնությունը խելքը գլխին մարդիկ են, բայց մտքներովը չանցավ Ալիևի դեմ ակցիա կազմակերպելու, թե միայն ձեր անհայրենիք միության նախագահի ֆանտազիան մենակ երկիրը քանդելուն ուղված քայլերին ահերիք»։ Դե Արա Աբրահամյանին էլ տեսանք, թե ինչքան է ընդունում Ռուսաստանա բնակ հայը, այն որ չի ընդունում է, այլ զզվում է, անասուններ, ամոթ է ձեր երկրի ղեկավարին պահելու փոխարեն թշնամու ջրաղացին եք ջուր լցնում։ Ընթերցում եմ Բակուր Մելքոնյանի շատ կարևոր գրառումը, որը յուրաքանչյուրիս մտածելու տեղիք է տալիս։ «Երբ փոքր էի ու ապրիլի 24-ին գնում էի ծիծեռնակաբերդ, ոգևորվում էի տեսնելով, թե մենք ոնց ենք համախմբված, ինչքան շատ ենք ու ուժեղ, տարիների ընթացքում սկսեցի զարմանալ, թե
ինչու լինելով այդքան հզոր ու միահամուռ, մենք դեռ չենք կարողանում Թուրքիայից մեր հողերը հետ վերցնել։ Մի օր հասկացա, մենք պարզապես քայլում ենք, իսկ հետո անգրագետ ուսանողին քննություն ենք նշանակում փողի ու ծանոթի դիմաց։ Խմած վարորդին չենք պատժում նույն փողի ու ծանոթի պատճառով։ 3 դույլ ավազին 1 դույլ ցեմենտ լցնելու փոխարեն 5 դույլին ենք լցնում։ Ոչինչ, որ հետո շենքը երկրաշարժի ժամանակ կփլվի։ Կարևորը արանքում փող կաշխատենք։ Մեքենայի կատալիզատորն ենք վաճառում 1 ամսվա լավ ապրելու համար։ Թքած թե հազարավոր մարդիկ հետո ռակից կտարապեն, քիմիական ընդունեն, նույնիսկ չենք հասկանում, որ դա մեր հարազատները եւ մենք ինքներս կարող ենք լինել։ Ցելոֆանը, սիգարետը եւ այլ աղբը շպրտում ենք բնության գիրկը։ Թքած թե այդ քիմիական նյութերից մեր հողն ու ջուրը չի աղտոտվի։ Դեղի վրայի անցած պիտանելիության ժամկետն ենք փոխում, որ ծախենք մեր փողը առնենք։ Երշիկի մեջ միսը քչացնում ենք, քիմիան ավելացնում, որ քյարը շատացնենք։ Կարողանում ենք շորերի տակ ու լիֆի մեջ ինչ ասես պահենք, կարևորը գողոնը պահակը չտեսնի։ Տղա երեխային ասում ենք՝ նայի տակ չմնաս, հայաթում սաղին կծեծես, ու հպարտանում ենք, որ ինքը մյուս հայ երեխեքին լավա դնգստում։ Ակնոցներով շատ սովորած ու գրագետ մարդուն ասում ենք՝ դոդիկ, գիրք կրծող, իսկ աջ ու ձախ բոլորին ֆրցնող, դրա հաշվին փող վաստակածներին կրուտոյ ու շուստրի դեմք։ Ամեն սեղանին խմում ենք զինվորի կենացը, բայց հնարավորության դեպքում գողանում զինվորի հասանելիքը։ Պարտադիր ու շատ լուրջ դեմքով մեկս մեկին հերթ չտալով շատ երկար ժամեր ենք հատկացնում ծնողների կենացին, բայց ծնողին չտեսնելը վերագրում ենք ժամանակ չունենալուն։ Ընդհանրապես կենաց ասելուց շատ լավ ենք, որովհետև եղերն գնալու նման բան է։ Պարզապես ասում ենք ու վերջ։ Խմում ենք մեր փառավոր ու հզոր ազգի համար, հիշում ենք Թուրքի մորը ու մի քանի վայրկյան անց սկսում ենք պարել մուղամի տակ։ Հանցավորի գողի խախտում անողի մասին տեղեկություն տվողին ասում ենք գործ տվող։ Դե տրամաբանորեն արդեն պարզ է, թե լավ տղեն ովա։ Բոլորին մեղադրում ենք մեր այս վիճակի պատճառով՝ ռուսին, ամերիկացուն, թուրքին, եվրոպացուն, պարսիկին ու չինացուն։ Բոլորը մեղավոր են բացի մեզնից։ Երկար տարիներ համախմբված քայլեցինք եղերնի հուշահամալիր, իսկ արդյունքը եղավ այն, որ նման մի սրբավայրել ավելացավ եռաբլուրը։ Ժամանակն է նշելու մեր ախտանիշները, դառնալու ավելի պատասխանատու, ժամանակն է քայլելուց անցնելու գործի։ Գնացքից թռչելու ժամանակը։ Իշխող և մերձ շրջանակները Մոսկվայում երակող նոր հայտարարության ստորագրումը փորձում են ներկայացնել Հայաստանի շահերի տեսակետից։ Իսկ մի կայտար պատգամավոր նույնիսկ ասել է, թե Ռուսաստանը այդ հայտարարության հարցում գործել է Հայաստանի շահից։ Այս շրջանակները հրճվանքով ներկայացնում են Նախիջևանով ու Ադրբեջանով Իրան ու Ռուսաստան երկաթուղափոխադրումների հեռանկարը։ Թեև չի հասկացվում, թե այդ ինչ պետք է փոխադրեին Իրանն ու Ռուսաստանը, որ մինչ այդ չէին կարող փոխադրել, կամ որքանով է այդ հեռանկարը փոխհատուցում պատերազմի արդյունքները Հայաստանի համար։ Սա ընդհանրապես սրբապղծություն է թվում։ Տվյալ պարագայում արդար կլիներ, եթե այս շրջանակները հայտարարեին, որ իրենք լինելու են Երևան-Բաքու-Ռուսաստան գնացքի առաջին փոխադրվողները, ինչպես Սերժ Սարգսյանն էր հայտարարում, որ լինելու է Երևան Ստեփանակերտ չվերթի առաջին ուղևորը, քանի որ իշխող վարչակարգի իդեա ֆիքսը Սերժ Սարգսյանին հասնելն ու անցնելն է, օրինակ 800 հեկտարի դիմաց 8000 քառակուսի կիլոմետր։ Ի տարբերություն նրա, իրենք կարող են իսկապես լինել առաջին փոխադրվողները։ Տվյալ պարագայում, սակայն, ակտուալ է ոչ միայն Սերժ Սարգսյանի դեպքը, այլև Վազգեն Մանուկյանը, ով 17-ի վարչապետի թեկնածուն է։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը պատմության մեջ մտավ իր պատերազմ թե խաղաղություն բանդագուշանքով, Վազգեն Մանուկյանի ծրագրային հոդվածը ավելի հողեղեն էր՝ գնացքից թռչելու ժամանակը, որը այն մասին էր, թե երբ պետք է լքել խորհրդային փլուզվող կայսրությունը։ Մոսկվայի երակող հայտարարությունից առաջ Վազգեն Մանուկյանը սպառնաց, որ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանը, և նրա ստորագրված որևէ փաստաթուղթ իշխանապողությունից հետո չեղարկվելու է։ Այնպես որ իշխող ուժը իր վարչապետի գլխավորությամբ, որը սիրում է մտքերի սինթեզը, թեև դա նրա մոտ այդքան էլ լավ չի ստացվում, կարող է իր իրականացրած Տեր-Պետրոսյանական բանդագուշանքից հետո լսել Վազգեն Մանուկյանի խորհուրդը՝ ճիշտ պահին ճողոպրել այդ գնացքից։ Ամեն երակողմ հայտարարությունից հետո կայսրության գնացքը արդեն գնում է անվերադարձ։ Մեր ժողովրդին հուզող գլոբալ խնդիրները լուծում չստացան։ Արցախից արձագանքում են երակողմ հանդիպմանը։ Առաջին հրատվականի զրուցակիցն է Արցախի խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Վահրամ Բալայանը։ Պարոն Բալայան, Արցախում
ինչ դիտարկումներ կան Մոսկվայում 3 կայացած երակողմ հանդիպման շուրջ։ Փաստորեն լուծում չգտավ գերիների վերադարձի հարցը, Արցախի կարգավիճակի հարցը ևս մնում է անորոշ։ Այս պայմաններում հնարավոր համարում եք ճանապարհների ապա շրջափակում։ Ես հանդիպման արդյունքները հենց այդպես էլ պատկերացնում էի։ Պարզապես Ալիևը լուծեց իր խնդիրները, իր երազանքը իրականացնել Մեղրիով Նախիջևանի հետ կապ ստեղծելու տեսանկյունից, բայց մեր հասարակությունը ավելի գլոբալ խնդիրներ էր ուզում։ Եվ առաջին հերթին այն մեծ ողբերգությունը, որը ապրում է այսօր ժողովուրդը գերիների, անհետ կորածների, զոհվածների, դիակների հայտնաբերման ու հայրենիք տեղափոխման հետ կապված։ Հենց այս հարցերն են այսօր առօրեական և հրատապ։ Ցավոք սրտի, այս տեսանկյունից ոչ մի հարց չլուծվեց, չքննարկվեց նաև Արցախի պաշտպանության բանակի հետագա ճակատագիրը։ Կարծում եք, այս պայմաններում կա Արցախում պաշտպանության բանակի անհրաժեշտություն, թե ոչ։ Ինչ ճակատագիր է սպասվում այնտեղ ծառայող մեր զինվորներին։ Միգուցե նման քննարկումներ եղել են, բայց հեռուստացույցով չեն ներկայացրել, ինչպես որ շատ դեպքերում է եղել։ Բայց հասկանալի է, որ քո անվտանգության հիմնական երաշխավորը հենց դու պետք է լինես, այսինքն քո բանակը, քո զինված ուժերը։ Հիմա բնակչությանը առաջին հերթին հենց դա է հուզում։ Արդյոք կարող է իր տարածքում ապրել առանց լրացուցիչ անվտանգության միջոցների։ Այս տեսանկյունից օրախնդիր է բանակը վերակառուցելը, բանակ ունենալը ու նմանատիպ այլ հարցեր։ Այսինքն մեծ հաշվով հասարակությանը հուզող հարցերը այս հանդիպման արդյունքներով չեն լուծվել։ Իսկ դուք ինչպես էիք պատկերացնում, որ պարտված ղեկավարի հետ կնստեին ու կխոսեին այդ հարցերի շուրջ։ Այդպիսի բան չի լինում։ Ես մասնագիտությամբ պատմաբան եմ և կարող եմ ասել, որ երբ առաջին պետություններն են ձևավորվել, այդ ժամանակաշրջանից սկսած մինչև հիմա այդպիսի բան չի եղել, անհնար է լուրջ վերաբերվել պարտված ղեկավարին։ Դրա մասին ժողովուրդը պետք է լուրջ մտածի, եթե ուզում է պահել Հայաստանի Հանրապետությունը։ Ես չեմ ասում Արցախի Հանրապետությունը, ուզում եմ նորից շեշտել Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի և Արցախի հարաբերությունները հետագայում ինչպես եք պատկերացնում։ Հայաստանը պետք է ճանաչի Արցախի անկախությունը, պետք է համագործակցության պայմանագիր կնքվի։ Դա պետք է մինչ այդ արվեր, տարիներ շարունակ ասում էինք, պետք է գոնե ռազմաքաղաքական պայմանագիր կնքել, հետո ճանաչել Արցախի անկախությունը, ծամոնի նման ձգեցին, հիմա ես չեմ կարող ասել, ինչ զարգացումներ կլինեն։ Դուք ինչպես եք պատկերացնում, նախ և առաջ, որպեսզի որևէ տեսակի հարաբերություններ լինեն, Հայաստանի Հանրապետությունը պետք է ամուր ոտքերի վրա կանգնի, կարևոր խնդիրը սա է։ Մինչև ինքը ամուր ոտքերի վրա չկանգնի, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վստահ չլինի, որ իր սահմանը պաշտպանված է, իր բանակը հզոր է, երկրում կա միասնականություն, սև ու սպիտակների բաժանված չէ, անհնար է այլ հարցերի մասին խոսել, երբ այս հարցերը լուծվեն, նոր կխոսենք մյուս հարցերի մասին։ ՀՀԿ-ն բացում է խաղակարտերը։ ՀՀԿ-ն զբաղվում է ակտիվ քաղաքականությամբ, բայց չի ձգտում իշխանության, հայտարարել է կուսակցության խոսնակ ԱԺ-ի նախկին փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Նա այդպես պարզաբանել է մամուլի այն տեղեկությունները, ըստ որոնց կուսակցության վերջին լիստում կուսակցապետ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ չունի մտադրություն զբաղվելու ակտիվ քաղաքականությամբ և առավել ևս վերադառնալու իշխանություն։ ՀՀԿ դիրքորոշման և հետ իշխանական քաղաքական դերի ու գործառույթի մասին գրել ենք բազմիցս, այդ դերը յուրահատուկ է, ավելի շուտ թերևս հնարավոր է խոսել Սերժ Սարգսյանի դերի մասին։ Կուսակցության խոսնակի հայտարարության տողատակում նշմարվում է դա. ՀՀԿ-ն ներկայումս ապահովում է կամ փորձում է ապահովել որոշակի չեզոք քաղաքական տարածություն, որը դիտարկում է իր հետագա քաղաքական ռազմավարության հաջողության գրավականը։ 17-ի ձևաչափում ՀՀԿ-ի խնդիրը իշխանության գալը չէ, հայտարարում է կուսակցության խոսնակը։ Դա իհարկե իրատեսական է, ռացիոնալ և ռազմավարական։ Խոսնակը անշուշտ չի բարձրաձայնում, որ ՀՀԿ-ի խնդիրն է թույլ չտալ, որպեսզի 17-ը որևէ կերպ գա իշխանության։ Եթե Սերժ Սարգսյանը իշխանությունը զիջելու էր նախկին կառավարող համակարգի որևէ թևի, ապա դա նա կաներ 2018-ին, և ավելին,
Նա այդ բանը կաներ դեռևս 2016-ին եւ նույնիսկ ավելի վաղ։ Սարգսյանը չունի այդպիսի մտադրություն։ 2014-ին նա առաջարկեց այդ ժամանակ կառավարող համակարգի առաջնորդներին, այդ թվում երկրորդ նախագահ Քոչարյանին, հեռանալ, այսպես ասած, միասին։ Այդ առաջարկը չընդունվեց։ Իրականում այստեղ խնդիրը բանալ իշխանատենչությունը չէր, այլ իսկապես խորքային քաղաքական հանգամանքները ու գործոնները, կապված ընդհուպ արտաքին շրջանակների հետ։ Սերժ Սարգսյանը Թավշյա հեղափոխությունից հետո գերմանական Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հետ սկսեց մշակել ՀՀԿ վերափոխման ռազմավարություն։ ՀՀԿ-ն 17-ի մեջ է այդ ռազմավարության շրջանակում, որովհետև ՀՀԿ-ի վերափոխումը անշուշտ պահանջելու է շատ մեծ ժամանակ։ Իսկ մինչ այդ անհրաժեշտ է բաց չթողնել քաղաքական գլխավոր մրցակիցներին, որքան էլ տարօրինակ հնչի, ՀՀԿ-ի քաղաքական գլխավոր մրցակիցները շարունակում են լինել նախկին կառավարող, այսինքն միասին կազմավորված համակարգի բևեռներ։ Եթե նրանք հասնեն քաղաքական հաջողության, ՀՀԿ-ի վերափոխման հարցը լիովին կորցնում է իմաստը։ Թավիշն արդեն չարորակ ուռուցքի նման տարածվում է երկրի մարմնով մեկ եւ այն կանխել է պետք ցանկացած վիրահատության միջոցով։ Նորմալ դատաիրավական համակարգ ունեցող երկրում ռազմավարական նշանակության օբյեկտը գրավելու կոչ անող անձը չէր հասցնի դուրս գալ հերոստատեսության տաղավարից։ Մամվել Եղիազարյանն ասել է. «Եկեք ամսի 11-ին գրավենք օթանավակայանը եւ թույլ չտանք Փաշինյանին գնալ Մոսկվա»։ Նախ հիշեցնեմ, որ օթանավակայանը վաղուց է գրավված եւ բոլորը շատ լավ գիտենք, թե ում կողմից է գրաված։ Եվ հարց, ինչ նպատակ է հետապնդում վարչապետին չակերտավոր թույլ չտալը։ Այս նույն տրամաբանությամբ, այս նույն խմբակի անձիկ ներկով փչացրեցին Սյունիքի սահմանին ադրբեջանցիների տեղադրած ցուցանակը, իսկ նպատակը սադրանք հրահրելն էր, նոր պատերազմ հրահրելն էր։ Ստացվում է, որ իրենց ընդդիմադիր հրճակած կուսակցությունները թքած ունեն սահմանին առանց այն էլ հուսալքված ու նյարդային պիկի վրա գտնվող բնակիչի վրա, նրա անվտանգության վրա։ Կամաց-կամաց բացահայտվում են պատերազմի օրերին տեղի ունեցած դավաճանությունները, և սա է նաև պատճառը, որ 17 կուսակցությունները իշխանափոխության և քաղաքացիական պատերազմ սկսելու կոչեր են անում։ Դե չասեմ, թե ինչ կլինի, երբ Ջալալ Հարությունյանը ապաքինվի և սկսի խոսել։ Հուսամ նրա անվտանգությունը ուժեղացված է, քանի որ շատերին է ձեռնտու, որ նա ոչ ապաքինվի, ոչ էլ խոսի։ Վերջերս Արկադի Տեր-Թադևոսյանը իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասաց. «Ավելի լավ է չխոսեմ, եթե ես խոսեմ, շատ բան կարող է բացահայտվել»։ Անդրադառնամ Սյունիքում տիրող լարված իրավիճակին, հիմնականում և մտածված դժգոհություններ և սադրանքներ են հրահրում նախկին իշխանությունների ներկայացուցիչները, ովքեր մեծ բիզնեսներ ունեն Սյունիքում, և հունվարի 1-ից հաստատված ապօրինի գույքի բռնագանձման օրենքը նրանց ջղային և անհանգիստ վիճակի մեջ է գցել։ Անդրադառնալով Կապանի և Քաջարանի կոմբինատներին, հստակեցնենք, որ այս կառույցները օրենքով պետք է պատկանեն Հայաստանի Հանրապետությանը։ Հուսանք ու հավատանք, որ մենք հայերս կհաղթահարենք նաև այս հետպատերազմյան ճգնաժամը և միահամուր ուժերով կկառուցենք մեր երազանքների Հայաստանը»։ Կիրկ Գրիգորյանն իր Facebook-ի էջում գրել է. Լոնդոնից ոչ պաշտոնական լուրերը հաղորդում են, որ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի առողջական վիճակը վատ է և կայուն չի։ Սարգսյանը տարի սկզբին Լոնդոն մեկնել էր բուժում ստանալու իր մոտ կորոնավիրուս հայտնաբերելուց հետո։ Այդ աղբյուրները հայտնում են, որ նախագահը մահամերձ է և չի կարող վերադառնալ Երևան։ Հայաստանի Հանրապետությունում կառավարական շրջանակներում տարածված լուրերն այն են, որ Փաշինյանի կառավարությունը պատրաստվում է հայտարարելու նոր նախագահի թեկնածուի անունը։ Facebook-ի օգտատեր Սերիկ Գևորքյանը գրել է. «Ծնողները չեն ցանկանում իրենց որդիները ծառայեն Արցախում, որը փաստացի ղեկավարում է Վիտալի Բալասանյանը»։ Ահա թե ինչ է գրել Քրիստինա Հալաջյանը. «Արցախի նախագահի նախկին թեկնածու Ոման Բելալալայանը արյուն է տենչում, արյան ծարավ ունի, օգնության է կանչում տղամարդ նախկին նախագահներին. Հենց սրանց պատճառով ամեն ինչ տեղի ունեցավ. Հերումի փնտրեք, նրանք շատ մոտ են, շատ մոտ»։ Ես կընթերցեմ Բելալալայանի լալահարաճ կոչը, իսկ մեկնաբանությունները կթողնեմ ձեզ։ Խոսքս վերաբերում է տղամարդ, կրկնում եմ, տղամարդ, իմ երկրում
երկրի տղամարդկանց հարց լուծող, կշիռ ունեցող, թասիպ ունեցող տղամարդկանց, գրել է Լալայանը։ Դուք ինչ բանի եք, Բակո Սահակյան, ուղիղ 13 տարի իշխանության եք եղել, ձեր շուրջը հավաքել եք ռազմական էլիտան, լավ տղամինիստրեր, սուտի գողական, խարոշի տղերք, որ Բոշայից փաշա դարձան հայրենիքի հաշվին։ Սերժ Սարգսյան, նույնի կրկնությամբ ձեզ եմ ասում, այնպես էր քայլում շրջապատդ, կարծես աշխարհի տերերն են։ Ռոբերտ Քոչարյան, նույնը ձեզ եմ ասում, ձեր շքախմբում չկա կրակող տղա, ձեր շքախմբում չկա այդ տղամարդը, ասում եմ, ես կանեմ դա։ Ուրեք, խիչեք հայրենիքը փրկում մահի տանող այս վիժվածքից։ Իսկ թե արյուն տենչացող ու կրակել ցանկացող այս կինը վիժվածք ասելով ում ինիկատի ունի, գուշակեք ինքներդ։ Իսկ ահա ԱԺ-ի պատգամավոր ԱԺ-ի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը գրել է. Չնայած վերջին օրերին հնչող բոլոր պարզաբանումներին, որոշ խմբակներ շարունակում են տակ պահել Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Տիգրանաշեն բնակավայրի խնդիրը, պնդելով, որ այն անցնելու է ադրբեջանական կողմին։ Այս մարդկանց կոչ եմ անում դադարեցնել խաղալ մեր բնակչության նյարդերի հետ, չսնել ադրբեջանական մեդիա դաշտը սին պատրանքներով և ընդհանրապես դադարեցնել կատարել հակառակորդ պետության ղեկավարի հուշարարի դերը։ Սիրելի հետևորդներ, պինդկացեք, առողջ եղեք և չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին։ Ինչու են լարված Պուտինը ու Ալիևը մեծ տապալման շեմի։ Ինչու էին Մոսկովյան հանդիպմանը լարված Պուտինն ու Ալիևը։ Այս հանգամանքը շատերն են նկատել, պատճառները շատ էին, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի ցանկալի հնազանդությունը պարտադրվող երակողմ համաձայնագրերին Մոսկվային ու Բաքվին իրականության մեջ կանգնեցնում է անխուսափելի խնդիրների առաջ։ Բանն այն է, որ որքան էլ տարօրինակ հնչի, Հայաստանը երակողմ համաձայնությունների երաշխավորը ու հավասարակշռողն է, բայց Հայաստանի հաշվին համաձայնությունները չեզոքացնում են այս հանգամանքը, դրանից բխող խնդիրներով։ Առայժմ օդում կախված են մնում խաղաղապահների մանդատի ու Ստեփանակերտի օդանավակայանի հարցերը։ Խաղաղապահների տեղակայման պայմանագիրը Բաքուն չի ստորագրել, իսկ օդանավակայանի գործարկման հարցը կարող է լուծվել Բաքվի թույլտվությամբ։ Օդանավակայանի գործարկումը ռուսական բազավորումը Արցախում լիարժեք կդարձներ։ Գերիների հաղորդակցությունների հարցերը անկասկած կապված են այս խնդիրների հետ, սակայն Երևանը ընդամենը դեկոր է այս հարցերում։ Պուտինը Մոսկվայի երակողմ հանդիպմանը չլուծված հարցերի կապակցությամբ մի կողմից մխիթարում էր Փաշինյանին, մյուս կողմից փորձում դրանք դարձնել Բաքվի հետ առևտրում որոշակի լծակ, սակայն Ռուսաստանը չափազանց հեռուն է գնացել թրքահաճ իր քաղաքականության մեջ նման հարցերում Բաքվի վրա ազդելու համար։ Ռուս խաղապահները այսպիսով մնում են օդում կախված, նրանց ներկայության միակ լեգիտիմ հիմքը առայժմ Հայաստանի ստորագրությունն է։ Սա երակողմ հայտարարությունների միակ ականը չէ Մոսկվայի ու Բաքվի տակ, սակայն այս և մյուս հանգամանքները, որոնց պարբերաբար անդրադառնում ենք, հայկական կողմը չի օգտագործում։ Համարժեք քաղաքական համակարգը ու մեդիան նույնիսկ հակահայ երակողմ հայտարարությունը կդարձնեին արդյունավետ զենք, այն շրջելով դրա հեղինակների դեմ։ Դրա բացակայության պայմաններում նույն խաղապահները մնում են Հայաստանի հաշվին զիջումների գնով։